Ինչպիսի նրբանաձորն այս շաբաթ դեպքեր իրադարձություններ, այն ամենը ինչ տեսել ենք ու լսել, ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Մարզայինի եթերում Վանաձորյան օրերն է, բարև ձեզ։ Եվ այսպես հաշված օրերից տեղի կունենան Վանաձորի դիմ ընտրությունները։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ մանրամասները հաղորդել 33-րդ ընտրատեղամասի նախագահ Տիգրան Պապանյանը։ Բոլոր մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք դիմ ընտրություններին ընթառաջ ընտրական օրենսգրքի փոփոխություններին լրագրողներին եւ հասարակությանն իրազեկելու եւ նրանց հարցերին պատասխանելու նպատակով մամլոյաս ուլիս էր հրավիրել 33-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանը։ Հանդիպմանը ներկա էին նաեւ 4 կուսակցությունների ներկայացուցիչներ։ Տիգրան Պապանյանը նախընթերցում է կուսակցությունների կողմից առաջադրված ավական ու տեխնատուների ցանկը, ապա ներկայացնում քվեաթերթիկի նմուշը, բովանդակությունը, բացատրում ընտրելու կարգը։ Սահմանված 10-օրյա ժամկետի ընթացքում 3 Տեկնածուինք նա բացարք է ներկայացրել 3-ն էլ Հայազգային կոնգրեսից։ Կուսակցության ցուցակի երկրորդ համար Ստեփան Այվազյանի անունը քվեաթերթիկում չի լինի։ Մյուս երկու տեկնածուներն են Նիկոլայ Ամերբեկյանն ու Աշոտ Ռամազյանը։ 8 կուսակցություններից ընդհանուր առմամբ ներկայացված է 327 տեկնածու, որից 50-ն անկուսակցական, 93-ը կին։ Անկուսակցական տեկնածուներ չեն առաջադրել հայկական վերածնունդ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունները։ Այլևս որևէ մեկը չի կարող հրաժարակ կամ ներկայացնել ոչ կուսակցություն, ոչ անձ, կուսակցության ցանկից ներկայացված անձ։ Ինչ վերաբերում է ընտրության կարգին, Տիգրան Պապանյանը նշեց, որ բուն ընտրական գործընթացն ընթանալու է 2011 թվականի ընտրական օրենսգրքի դրույթների հիման վրա։ Նոր օրենսգրքի փոփոխությունը վերաբերում է միայն անձի փոխարեն կուսակցություն ընտրելուն։ Առաջին անգամ սա նորություն է, ուրեմն անձ է կասվելու ոչ թե անձի ընտրություն, այլ կուսակցության ընտրություն, որի արդյունքում ձևավորվել է ավականին եւ ատավականին ընտրելու է համանքի ղեկավար։ Խոսակցություններ կային, որ այս մարդուն են ընտրելու, կոնկրետ մարդու մոտ են նշանը դնելու եւ այլն, նման բան չկա։ Ընտրություններից հետո հավաքված ձայների համապատասխան կտրվեն կուսակցությունների մանդատները։ Այնուհետև ձևավորված ավականին առաջին նիստում առաջնորդվելով դիմորենքով կընտրի քաղաքապետ։ Սա այն դեպքում, երբ որևէ կուսակցություն չունենա ձայների բացարձակ մեծամասնություն։ Նվազագույն 6% ձայներ հավաքելու դեպքում կուսակցությունը կունենա ավականու 2 անդամ, 10%-ի դեպքում 3 եւ այսպես շարունակ։ Դիմ օրենսգրքով ավականին ավակ անդամ ասկասնի այդ նիստը եւ կորոշեն, ասում եմ, այն դեպքում, եթե բացարձակ մեծամասնություն, որ երկուսակցություն ունեցավ, արդեն մեխանիկորեն նրանց առաջի համարը դառնում է համանքի ղեկավար։ Ընտրված տեկնածուի հրաժարականի դեպքում երկրորդ համարը ավտոմատ կերպով չի ընտրվի, փոխարենը կանցկացվի ավականու հերթական փակ քվեարկություն։ Վանաձորում ընտրողների թիվը պարզ կլինի 2 շաբթի։ Ընտրությունները կիրականացնի թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը։ Վանաձորում կգործի 58 տեղամաս։ Յուրաքանչյուր տեղամասում կարող է աշխատել ոչ թե տեկնածուի, այլ կուսակցության մեկական վստահված անձ։ Շրջի կարգը այս ընտրություններում չի լինի, հաշմանդամություն ունեցող անձանց ընտրության համար պայմաններ կապահովվեն։ Տիգրան Պապանյանը մամլո ասուլիսին իր հետ բերել էր նաև քվեաթերթիկի նմուշ։ Այսպիսով քվեաթերթիկի վրա այ բենական կարգով դասավորված կլինեն կուսակցությունների անունները, դրանց զուգահեռ նշված կլինեն առաջին 3 տեկնածուների անունները։ Առաջին տեկնածուների անունը նշված կլինի մոգ հաս տառերով։ Առաջի համարը բոլ տառատեսակով նշված է, որը բացարձակ մեծամասնություն հավաքելու դեպքում մեխանիկորեն դառնում է համանքի ղեկավար։ Ընտրության վերաձև նշանը դնելու համար նախատեսված է 3-րդ աղյուսակի համապատասխան վանդակը։ Չի կարելի որևէ նշում անել այս կամ այն տեկնածուի անվան դիմաց կամ քվեաթերթիկի այլ մասում։ Հակառակ դեպքում քվեաթերթիկը կճանաչվի անվավեր։ Քվեաթերթիկները անվավեր չդարձնեն, եթե որևէ այլ նշում եղավ, ուրեմն այդ քվեաթերթիկը չի հաշվարկվի։ Ընտրություններին մասնակցելու համար ընտրական հանձնաժողովի նախագահը հորդորեց չներկայանալ կենսաչափական անձնագրերով, քանի որ ընտրողի անձնագրում կնիք է դրվելու։ Ընդունելի է նույնականացման քարտը, թույլատրելի անգամ ժամկետ անձնագիրը։ Հերմինե Յավրյան, Վալոդիա Ավոյան, Վանաձորյան օրեր։ Շաբաթվա ամենահիշարժան իրադարձությունը հայոց անկախության 25-ամյա հոբելյանն էր։ Այս առիթով Վանաձորում հարգանքի տուրք է մատուցվել զինվորական պանթեոնում։ Հավատավոր ժողովուրդը մասնակցել է պատարագի, թեմի առաջնորդի կողմից հնչեցվել է հանրապետական մաղթանք, տեղի են ունեցել հանդիսավոր նիստ, համերգներ, միջոցառումներ եւ հրավառություն։ Տոնին նվիրված տասնյակ միջոցառումների ամփոփ պատկերը առաջարկվող տեսանյութում։
Օրերս այս ժողովուրդը տոնեց անկախ պետականության 25-ամյա հոբելյանը։ Աշխարհի բազում ազգեր, նույնիսկ ամենահներից շատերը չունեն պետություն։ Մինչդեռ այս ժողովուրդը պատմության քարուղիներում մաքարելու արդյունքում սահուն ու հստակ քայլերով արդեն 40 դարե ունի անկախ պետականության հայրենիք։ Տոնի խորհուրդը նշել եւ ուրախանալ հնարավոր չէր առանց հայոց անկախության նվաճման ճանապարհին ընկած եւ անկախության համար իրենց արյան վճարած հայորդիների հուշաքարերին խոնարհում բերելու ու հարգանքի դուրս մատուցելու։ Արցախյան հերոսամարտի նահատակների հուշահամալիր եկած երկրապահները, վետերանները, հյուրերն ու մյուս քաղաքացիները ծաղիկ խոնարհելուն զուգահեռ նաև աղոթք բարձրացրին առաստված նահատակների հոգիների հանգստության համար։ Անկախությունն ինքնին անքննելի արժեք է, եւ ցանկացած ժողովուրդ, ցանկացած ազգ, եթե ցանկանում է լիարժեք դրսևորել իրեն եւ հոգեվոր եւ տնտեսական բոլոր առումներով, միանշանակ պետք է անկախ լինի։ Եվ մենք մեր անկախությունը նվաճեցինք, շատ խորհրդանշական տեղ ենք հիմա կանգնած 6000 հրաշալի տղաների արյան գնով, որոնք իրենց գլուխը դրեցին հայրենիքի անկախության զոհասեղանին, որտեղ շատ թյուր կարծիք կա, այսպես մեծ թյուրիմացություն, մոլորություն, թե անկախությունը ինքնաբերաբար է եղել, այսպես հանգամանքների դասավորության արդյունքում նման բան գոյություն չունի, բնության մեջ այդպիսի բան չի լինում, անկախությունը նվաճվում է անձնական զողողության ու մեծ նվիրումի գնով, դրա վկայությունը կրկնում եմ, այս հրաշալի տղերքն են, որ այստեղ հանգել են, բայց իրենց արյունն իզուր չի անցել։ Այսօր մենք կանգնած ենք Հայաստանի Հանրապետության խաղաղ երկնքի ներքո, անկախ պետականության 25-ամյակն ենք նշում։ Տոնակատարությունների շարքը շարունակվեց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում, որտեղ գուգարած թեմի առաջնորդի հանդիսապետությամբ հնչեց հանրապետական մաղթանք։ Հանրապետության նվիրված մաղթանք, մաղթանքի արարողություն, որով հայցելու ենք մեր տիրոջից, բարձրյալից, որ անսասան լինի հայոց մեր հանրապետությունը, խաղաղություն լինի մեր երկրի սահմաններում, սեր և միաբանություն լինի հայ ժողովրդի բոլոր հատվածների միջև, և այդ կերպ մեր աղոթքներով զորացնենք սերը մեր երկրի նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ, միմյանց նկատմամբ։ Ներկաները աղոթք բարձրացրին Հայաստան աշխարհի խաղաղության, անկախ Հայաստանի բարօրության ու անսասանության համար, բարձրալից հայցելով նրա ողորմությունն ու առատորշնությունը հայ զինվորների, սպաների, եկեղեցականների, աշխարհականների ու իշխանությունների ներկայացուցիչների համար իբրս հոր, որդու և սուրբ հոգու։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ հանդիսավոր նիստ, որի ընթացքում անկախության 25-ամյակի արթիվ քաղաքի երախտավորները տարբեր ոլորտներից արժանացան պարգևների և շնորհակալանքի։ Շնորհավորում եմ բոլորիս անկախության տոնի արթիվ, բախտում եմ բոլորիս առողջություն, իհարկե ոգևորեցնող, իհարկե տրամադրող, որպեսզի ավելի նվիրումով և ավելի սրտացավ վերաբերենք մեր ժողովրդին, մեր հասարակությանը, որտեղ այո, դա պահպանել է պետք։ Պարգևները այդքան էլ կարևոր չեն, կարևորը այն է ինձ համար, որ գնահատում են, թե չէ միշտ իմ աշխատանքը կա, ես միշտ իմ աշխատանքով զբաղվում եմ, անում եմ այն, ինչ կարող եմ։ Նախ շատ ոգևորված եմ, որովհետև այսօր իմ սիրելի Հայաստանի անկախության 25-ամյակն է, որի արդիվ շնորհավորում եմ իմ հայ ժողովրդին և երկրորդ անակնկալը, որը եղավ ինձ համար մեր նախագահի հրամանագրով, այսօր ինձ շնորհեցին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչման, որի համար շնորհակալ եմ։ Հանդիսավոր նիստի ավարտից հետո հանդիսականներին երաժշտական կատարումներով ողջունեցին հորովել համույթի ներկայացուցիչները։ Երեկոյան կազմակերպվեց տոնական դիսկոտեկ, իսկ օրվա ավարտին Վանաձորյան երկինքը պայծառ գույներով լցրեց շքեղ հրավառությունը։ Անկախության օրվա կապակցությամբ միջոցառումներ և ցերեկույթներ կազմակերպվեցին նաև քաղաքի մշակութային օջախներում և հանրակրթական հաստատություններում։ Արդեն 12-րդ տարին է, ինչ Լոռու մարզկենտրոնում կազմակերպվում է ավանդական մարզական ստուգատես փառատոն, որին մասնակցում են մարզական, մշակութային ու քաղաքական գործիչներ։ Ինչ ակնկալիքներ ունի մարզական քաղաքը այս տարվա փառատոնից, տեսանյութում։
Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից Վանաձորում արդեն 12-րդ անգամ կազմակերպվեց մարզական փառատոն, որին մասնակցություն ունեցավ մարզական և ուսումնական 18 կազմակերպություն մոտ 1500 մասնակից։ Հանրապետության մարզերում և Արցախում անցկացվող մարզական փառատոն մրցույթ ստուգատեսում Վանաձորը 2011 թվականից մինչ օրս հաղթող է ճանաչվել, պարգևատրվել է պատվոգրերով ու գավաթներով։ Այս տարի ևս արվել է լավագույնը լավագույնի կոչումը պահպանելու համար։ Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված մարզամշակութային փառատոն Տոնը մեկնարկեց Շքերթի մարզադաշտ հանդիսավոր մուտք գործելով։ Ներկայացվեցին հանդիսականների կազմն ու ձեռքբերումները։ Միջոցառմանը ներկային մշակույթի և սպորտի ոլորտի ճանաչված դեմքեր իշխանությունների ներկայացուցիչներ՝ Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանը։ Բացման և ողջույնի խոսք ասացին Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Սիրով ողջունում եմ բոլորիս այս հրաշալի արդեն ավանդական դարձած մարզական փառատոնի կապակցությամբ համոզված եմ, որ Վանաձորը ունենալով բոլոր հիմքերը սպորտային լավ անցյալ ներկա կունենա նաև սպորտային լավ ապագա։ Այս մարզիկները, այս պատանիները, երիտասարդները, որոնք այսօր ներկա են և ներգրաված են սպորտային կյանքում, համոզմունք են մեզ ներշնչում, որ Վանաձորը շատ ու շատ սպորտային հաջողություններ դեռ կունենա։ Եվ համոզված են, որ հետայսու նմանատիպ միջոցառումները ավելի մասսայական են լինելու, ավելի պահանջված։ Եվ ամեն ինչ արվում և կարվի, որպեսզի նման միջոցառումները կազմակերպվեն հնարավորներ շատ, և մեր մարզիկները հնարավորություն ունենան դրսևորելու իրենց սպորտային ունակությունները։ Օգտվելով առիթից շնորհավորում եմ բոլորիս անկախության 25-րդ հոբելյանական այս տարելիցի կապակցությամբ, մաղթելով հաջողություններ բոլորիս և հատկապես մեր մարզիկներին իրենց սպորտային նվաճումներում։ Շնորհակալություն։ Երկրի օր ներքին ներքո հանդիսավոր կերպով բարձրացվեց դրոշը, ապատրվեց ցուցադրական ու մրցութային ելույթների մեկնարկը։ Դրոշի բարձրացման պատիվը շնորհված էր տարվա լավագույն մարզիկ Տիգրան Կիրակոսյանին։ Փառատոնի օրակարգում ընդգրկված էին կշռաքարերի բարձրացում, շախմատ, նարդի, ազգային կող, ըմբշամարտ, բասկամարտ, մինիֆուտբոլ և մասսայական վազքաշապ մրցույթները։ Ցուցադրական ելույթներից մարզական փառատոնի ընթացքում ներկայացվեցին բռնցքամարտի, սուսերամարտի, ակրոբատիկայի, պարանի ձգման, կշռաքարերի նետման, ժողովրդական խաղերից լախտու, ակլորախաղի և քաշոցի ելույթները։ Երաժշտական համերգային մասնապահովում էին Վանաձորի պարային համույթները։ Միջոցառման կազմակերպիչների խոսքով մարզական փառատոնը տարեց տարի ավելի մասսայական ու սիրված է դառնում, ավելանում է նաև մասնակիցների թիվը։ Սա պատանշում է, որ Վանաձորցին սիրում է առողջ ապրելակերպը, սիրում է սպորտը։ Ասել, որ մարզական փառատոնը արդեն ավանդական է դարձել, Վանաձորցին այսօր մեծ խանդավառությամբ է մասնակցում, և սա ամառային արձակուրդներից հետո կարծես համախմբում է ողջ սպորտը իր շուրջը։ Նոր ոգի, նոր ուժ է տալիս մեր մարզիկներին, որպեսզի սկսեն իրենց քրտնաջան աշխատանքները հետագայում։ Առաջինը շատ ուրախ եմ, որ կազմակերպվում են նման փառատոններ, արդեն 5 տարի անց մասնակցում են նման փառատոնների, սա ինձ թվում է երեխաներին հիմնականում ոգևորող ինչ-որ կարելի ասել մրցույթ է, որ կարողանում են հավաքվել բոլոր սպարտաձևերից մարզիկներ, մասնակցել, ավելի ոգևորվել, և ինձ թվում է իրանք հաջորդ մեր օլիմպիականներն են, ինչքան այսպիսի փառատոններ շատ լինի, ինքան ավելի լավ կեղնի իրանց համար։ Ուրախությամբ եմ մասնակցում և ամեն տարի գալիս եմ, որովհետև շատ հետաքրքիր է անցնում, բոլոր սպորտաձևերը լինում են, հետաքրքիր է լինում ամեն ինչ։ Խոսելով մարզական քաղաքի այս տարվա ձեռքբերումներից, Գևորգ Մացակյանը նշեց, որ մեր մարզիկները միջազգային մրցաշարերում ունեցել են բազմակի հաջողություններ, հանրապետության մասշտաբով չեմպիոններ և ոչ միայն։ Ունեցել ենք Եվրոպայի արծաթե մեդալակիր, Եվրոպայի բրոնզե մեդալակիր, սակայն այս տարի կարծես դեռ չի հաջողվել նվաճել չեմպիոնության տիտղոսները մեր մարզիկներին, բայց մինչև տարեվերջ մենք ունենք դեռ աշխարհի առաջնություններ, հուսով եմ մեզ մարզիկներից կվերադառնան չեմպիոնության տիտղոսով։ Նշեմ նաև, որ Վանաձորը այս տարի ներկայացրել ենք որպես լավագույն մարզական համայնք նույնպես նախագահի մրցանակի համար մրցույթին։ Տեսնենք, տարեվերջ դեռ ունենք մրցելույթներ, դեռ ունենք մասսայական միջոցառումներ, հուսով եմ այդ ամենը ներգրավելով ևս կներկայացնվի և կտեսնենք ինչպես կգնահատեն մեզ մեր աշխատանքը։ Մարզական փառատոնի մրցութային ելույթների ավարտին հաղթողները պարգևատրվեցին գավաթներով, պատվոգրերով և մեդալներով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։
Պատխիսարով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների դեմ պայքարի յուրաքանչյուր երեխա ապրելու իրավունք ունի ծրագրի ներկայացուցիչներն ամփոփել են կատարած աշխատանքները։ Ծրագրի շրջանակներում շուտով Վանաձորում ու մարզի ևս 8 քաղաքներում կհիմնվեն հոգեբանական աջակցության կենտրոններ։ Ամեն ծնված երեխա ընտանիքի և ազգի օրհնությունն է, իսկ նրանց լույս աշխարհ գալու հնարավորությունից զրկելը ոչ միայն խտրականության դրսևորում, այլ նաև ժողովրդագրական ցուցանիշների խաթարում։ Այսպես Հայաստանում տարեկան 1200-ից 1500 աղջիկ երեխա չի ծնվում։ Առավոտ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող յուրաքանչյուր երեխա ապրելու իրավունք ունի ծրագիրը շուրջ 4 ամիս է զբաղվում է սերով պայմանավորված հղիության ընդհատման առկա մակարդակի իջեցման խնդրով։ Ծրագիրը իրականացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ 4 կազմակերպությունների կողմից՝ Save the Children, Մարդկային զարգացման միջազգային կենտրոն, Արմավիրի զարգացման կենտրոն և Մարտունու կանանց համայնքային խորհուրդ։ Իրականանում է ամբողջ Հայաստանում 25 քաղաքային համայնքներում, և ծրագրի նպատակն է նվազեցնել ՊԽՍՌ-ով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների թիվը, ինչպես նաև փոխել բնակչության գիտելիքները և վերաբերմունքը այս հարցի շուրջ։ Մենք կոչ էինք անում և այդ կոչը ոնց որ թե տարբեր համայնքներում արձագանք գտավ, որ երեխան ցանկացած երեխա ապրելու իրավունք ունի և չի կարելի որևէ ձև բռնանալ դրա դեմ։ Հույս ունեմ, որ մեր մարսում այս խնդիրը, որ շատ սուր է դրված և կա անհամաչափություն, որը դիսգարմոնիա է առաջացնում, ժամանակի ընթացքում կլուծվի, շնորհիվ նման ծրագրերի։ Ծրագրի շրջանակներում Լոռու մարզի 9 համայնքներում կազմակերպվել են իրազեկման դասընթացներ, սեմինար քննարկումներ, ֆլեշմոբներ, խնդրի արմատները բացահայտելու համար նաև հետազոտություններ։ Այժմ ամփոփում են արդյունքները։ Մի դեպքում սոցիալական անապահովություն, մեկ այլ դեպքում գենդերային կարծրատիպեր, ավանդույթներ և այլն։ Ի վերջո հազարավոր նույն սեռի պատկանող երկրորդ կամ երրորդ երեխաների կյանքեր չծնված ընդհատվում են։ Երևույթը իր բացասական հետքն է թողնում նաև կանանց վերարտադրողական առողջության վրա, փաստում են բժիշկները։ Երկու աղջիկ ունենալով երկուսն են ընդհատել։ Վերջերս ինքը տղա երեխայով շատ ուժեցինք, նախ որ չբերությունը արդեն առաջացած հաղթահարենք և տղա էր արդեն հղիությունը նորից գնացրեր, ինձվել էր, սերը ասել էին, ուրախ եկել էր, գնացրել էր, երբ 15-16 շաբաթականում հղիությունը ընդհատվեց տղի մահով։ Հանդիպման ընթացքում կարևորվեց նաև համաբուժարաններում թերապևտների և գինեկոլոգների հետ աշխատանքը երեխաների սեռի վերաբերյալ վերջիններից նախատրամադրվածությունը մեղմելու նպատակով։ Մենք ինչքան է գնալ մարդկանց մտածելակերպի փոփոխության, ինչքան է հասնենք որոշակի արդյունքների, ինչը որ դրական դինամիկան կա, ինչպես ուսանալ նախորդ հանդիպմանը նշեց, եթե մենք դադարեցնենք մեր այս գործընթացը, գինեկոլոգները դեռ մտածում են այդպես, նորից շարունակվելու է։ Յուրաքանչյուր երեխա ապրելու իրավունք ունի ծրագրի ներկայացուցիչները համայնքներում ստեղծելու են նաև սեռով պայմանավորված հղիության ընդհատման գնացող կանանց հոգեբանական աջակցության կենտրոններ։ Պետք է ասենք նա, որ կինը իր ոտքը կարողանա ընտանիքում դնի ու ասի, չէ, ես իմ առողջությանը դեմ չեմ գնա, ես իմ երեխում չեմ գնա մարդասպանության։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Այս թողարկման համար այսքանը։ Մնացեք խաղաղությամբ և հետևեք մեր եթերային ընթացքին։ Մինչ հաջորդ ճապատ։